Եթերում տարբեր կարծիքներ Աննա Դանիելյանի հետ հաղորդման հերթական թողարկումն է բարև ձեզ։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Թուրքիայում է։ Նա մասնակցում է Անտալիայում անցկացվող դիվանագիտական ֆորումին։ Այս ֆորումին մասնակցում են տասնյակ երկրների ղեկավարներ, արտգործնախարարներ, հայտնի լրագրողներ եւ այլք։ Այս տարի հրավիրվել է նաեւ Հայաստանը եւ մեր կողմից եղել է մասնակցության հրավերի ընդունում։ Ֆորումի մեր մասնակցության եւ առհասարակ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի մասին ենք այսօր խոսելու իմ զրուցակիցներ ներն դեմոկրատական այլընտրանք կուսակցության քաղաքական խորհրդի նախագահ Սուրեն Սուրենյանցը, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, եւ 5165 շարժման հիմնադիր անդամ Մենուա Սողոմոնյանը, բարև ձեզ, ձեզ եւ շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Պանայք, ես ձեզանից ակնկալում եմ բանավեճ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի մասով, բայց մինչ այդ մեկ ընդհանուր հարց կապված Անտալիայում անցկացվող դիվանագիտական ֆորումի հետ, արդյոք հարկավոր էր, որպեսզի Հայաստանը գնար թե ոչ, ինչ կստանանք մենք առհասարակ այս մասնակցությունից եւ ինչ է ենթադրում այն մեզ համար եւ նաեւ մասնակից պետությունների համար։ Խնդրենք, պարոն Սողոմոնը սկսեք։ Արդեն իսկ Հայաստանի Հանրապետությունը դիվանագիտական, Թուրքիայի դիվանագիտական, կարելի ասել, թակարդում է գտնվում եւ չգնալը, այսպես ասենք, ջուրը մտնողը թրջվելուց չի վախենում, մոտավորապես այս բանաձևով կարելի է արտահայտել։ Բայց բացասականի իմաստով եք ասում, թակարդում է։ Այո, հուսով եմ դուք հարցեր կան, որ պետք է տակ ու այդ հարցերի մեջ կփորձենք պարզաբանել, թե ինչ ենք հասկանում այդ դիվանագիտական թակարդը ասելով, ռազմավարական ու հատկապես մարտավարական ինչպիսի պրոբլեմներ ներկայումս ունենք եւ ինչ ռիսկեր են մեր առջև դեռևս լինելու։ Ընդհանուր առմամբ ֆորումի մասին ինչ կարող եք ասել, պետք էր սա մեզ, ինչ ենք ակնկալում ենք դրանից։ Որևիցե լուրջ արդյունք մեկ ֆորումից ակնկալել հնարավոր չի։ Առհասարակ, եթե այս հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացին հայկական կողմը մոտենար պարզապես դիվանագիտական հարաբերություններ հաստատելու եւ դրանով ինչ-որ մի փուլ ամրագրելու տեսանկյունից, սա ընդունելի կլիներ, բայց քանի որ հայկական կողմը Թուրքիայի այդ թակարդը հենց հետեւյալումն է, որ մտել է մեկ փաթեթով հարցերը կարգավորելու այս թակարդի մեջ, այստեղ կարող են ունենալ շատ լուրջ ռիսկեր, որոնք հղի կլինեն անդառնալի հետևանքներով։ Խնդրեմ, պարոն Սենյանց, այդ թուրքական դիալոգը մեր կուսակցության ծրագրային առաջնահերթությունն է եղել, ու միջև պատերազմը նույնիսկ, որովհետև մենք կարծում ենք, որ դա հարևան երկրների հետ բնականոն հարաբերությունների հաստատումը, ամեն դեպքում ինքնավաֆ արտաքին քաղաքականությունն ունենալու կարևոր հատկանիշներից մեկն է։ Կա եկա հայ-թուրքական դիալոգ, որը ես անկեղծ ասած թակարդ չեմ համարում, չնայած այն հանգամանքին, որ հայկական կողմը ծանր ժառանգությամբ է մասնակցում այդ պրոցեսին եւ բնականաբար դիալոգի շրջանակներում բնական չէ լինի, եթե Հայաստանի արտգործնախարարը կամ Հայաստանի որևէ ներկայացուցիչ մերժեր Անկարայի հրավերը։ Դա տեղավորվում է թե երկկողմ դիալոգի տրամաբանության մեջ եւ թե այդ գագաթաժողովը կամ ֆորումը միջոց է ընդհանրապես բազմակողմ արտաքին հարաբերություններ զարգացնելու։ Այլ խնդիր է, որ ես վիզավիս այդ համաձայն եմ այն առումով, որ մեկ ֆորումը չի կարող մեծ հաշվով արտաքին քաղաքական որևէ ձեռք բերման կամ ձախողման պատճառ դառնալ, որովհետև ինքը ընդամենը ներկայացչական, ավելի շատ արարողակարգային բնույթի միջոցառում է, որտեղ Հայաստանի ձայնը չեմ կարծում առանձնապես լսելի լինի։ Մանավանդ որ այս ֆորումը հատկապես նշանավորվեց Ռուսաստանի եւ Ուկրաինայի ԱԳ-նախարարների հանդիպմամբ եւ թերևս պատմության մեջ կամ մոտ ժամանակներից դրանով էլ հիշատակվելու կամ հիշվելու է։ Ես մի բան եմ ավելացնեմ պարոն Սուրենյանցի ասածին, մանավանդ որ նաեւ խոսնակների ցուցակում չկա մեր ներկայացուցիչը, այսինքն ֆորումին գնում է մասնակցելու որպես մասնակից, պաշտոնական իմաստով որպես ունկնդիր է ինքը գնում մասնակցելու, իհարկե ինչ որ հանդիպումներ կլինեն, ինչ որ հանդիպումներ արդեն Լավրովի հետ այսպես եղել է, ինչ-ինչ հանդիպումներ, հնարավոր է մենք որևիցե ինֆորմացիա դրա մասին հստակ այսպես չունենք, ինչ կլինի,
Բայց ամենայն դեպս խոսնակների շարքում չկա, ինչը մի փոքր այսպես կարելի է տարօրինակ միգուցե նաև համարել, եթե Թուրքիայի կողմից մենք տեսնում ենք, որ լուրջ կարևորություն տրվում է այս պահին, այս իրավիճակում իրենց ուզած պայմաններով հարաբերությունների կարգավորման գործընթացին, պետք է որ, եթե այդպես լիներ, հա, Հայաստանի մի քիչ այսպես շողոքորթելու ասեմ, թե սիրաշահելու համար ասեմ, հնարավոր էր, որ որպես խոսնակ հանդես գալու ինչ-որ մի բան տրվեր, էլի այնտեղ երեք տիպի միջոցառումներ կան, պլենար նիստեր կան, այսպես թոքեր կան, այդպիսի բաներ կան, որևիցե միտեղ ես նայել եմ ծրագիրը չկա։ Հայաստանի արտաքին քաղաքականության նախաձեռնողականության պակասի հետևանքի եղել։ Գուցե։ Պարոնայք, երբ մենք խոսում ենք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման արդեն հերթական փուլի մասին, մենք գիտենք մեր քաղաքական դաշտում ինչ են խոսում, որ կողմն ինչ է ասում, դուք ինձնից թերևս ավելի լավ, քննադատներն ովքեր ինչ-ինչ վտանգներ են տեսնում, այդ թվում նաև դուք, պարոն Սոմանյան, ասում են, որ մենք հիմա թույլ դիրքերում ենք, մեզ կարող են նախապայմաններ առաջ քաշել, որոնք եղել են կամ միգուցե դրանք ավելանան առաջիկայում եւ այլն եւ այլ, եւ այս պահի դրությամբ դիվանագիտական հարաբերությունների հաստատումը միգուցե լավ է, բայց վտանգավոր է մեզ համար։ Իշխանությունը, որը որթեգրել է խաղության դարաշրջան բացելու, հարևանների հետ կայուն և զարգացող հարաբերություններ հաստատելու օրակարգը, ասում են, որ եթե ոչ այսօր, ապա երբենք մենք դա ի վերջո իրականացնելու։ Շատ պարզ հարց, որը հետաքրքրում է այսօրվա և մեր հեռուստատիտողին, և հասարակության շատ անդամներին։ Ի վերջո մենք ինչ ենք շահելու և ինչ ենք կորցնելու, եթե կորցնելու ենք Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումից։ Խնդրեմ։ Սկսեմ։ Հենց վերջի բաղադրիչից գամ, խաղաղության դարաշրջանի բացումը ամենաթույլ օղակից չէ, որ կախված է։ Իհարկե, անհրաժեշտ է Թուրքիայի հետ երկխոսել, դիալոգը պետք է, որպեսզի հենց անմիջապես Հայաստանը և Թուրքիան իրար հետ խոսեն և ոչ թե դա անեն միջնորդավորված ձևով, բայց դիալոգը և հարաբերությունների հետագա հաստատումը և հարաբերությունների հետագա զարգացումը նաև խաղաղության երաշխիք, անվտանգության երաշխիք չէ։ Եվ մենք Թուրքիայի և այլ երկրների հետ հարաբերությունների օրինակով, բազմաթիվ օրինակներով կարող ենք փաստել, որ դիվանագիտական հարաբերություններ նույնիսկ ունենալը, տնտեսական հարաբերություններ ունենալը երբեք երաշխիք չէ։ Ես երկու օրինակ կնշեմ. Սիրիայում Թուրքիայի լուրջ տնտեսական ներկայացվածությունը 2000-ականներին և 2010 թվականին Ասադի հետ, պրեզիդենտի հետ նույնիսկ ընտանեկան ջերմ հարաբերությունների հանգամանքը, որը չխանգարեց, որ 2011 թվականին Թուրքիան գործողություններ իրականացնի, և հատկապես հյուսային Իրաքում, որ ամբողջությամբ այսպես Թուրքիան էր ճանապարհ տրամադրում նավթի, ուրեմն արտահոսքի հետ կապված, և երբ որ 2017-ին այնտեղ ռեֆերենդում էին ուզում անել քրդերը անկախանալու, Թուրքիան նրանց տնտեսական սանկցիաներով այդպես պատժեց։ Սա ինչ վերաբերում է խաղաղության դարաշրջանին, հիմա այստեղ դիվանագիտական որոշ նրբություններ կան, որ պետք է մեր հասարակությունը սրան տեղյակ լինի։ Առաջինը, հայկական կողմը ասում է կարգավորում առանց նախապայմանների, թուրքական կողմը ասում է բանակցություններ առանց նախապայմանների։ Սա նշանակում է, որ բանակցությունների ժամանակ թուրքական կողմը կարող է նախապայմաններ առաջ դնել։ Բացի դրանից, որոշ նախապայմաններ տրադիցիոն որ գոյությունն էին, կարծես թե արդեն իսկ հասել են դրանց կատարմանը։ Արցախի հարցում մեր դիրքերը բավական շատ-շատ էական թուլացել են, իսկ ցեղասպանությունը որպես պետական քաղաքականություն, պետական քաղաքականությունից հրաժարումը կարծես թե դե ֆակտո ոչ դե յուրե, բայց դե ֆակտո փաստ է, երկու հանգամանք եմ ուզում նշել, որ կառավարության ծրագրում չկա այդ դրույթը, որ ցեղասպանության ճանաչումը առաջնահերթություն է արտաքին քաղաքական, և 2021 թվականի դեկտեմբերին ինձ ցեղասպանությունների միջազգային ճանաչման կանխարգելման օրվա արդիվ Հայաստանի արտաքին գործերի նախարարության շատ այսպես որպես երրորդ պետություն ձևակերպումը ընդհանրապես, այսինքն որոշակի նախապայմանների արդեն իսկ Թուրքիան կարծես թե հասել է։ Հստակեցնենք, նախապայմաններ ըստ ձեզ կարող են առաջիկա բանակցությունների ընթացքում առաջանալ, և միևնույն ժամանակ Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատելը, դա դեռ երաշխիք չէ, որ մենք իրենց հետ կարող ենք խաղաղ ապրել, ճիշտ եմ հասկանում, համամիտ եք։ Չէ, մի քիչ համամիտ չեմ, մի անգամից անկեղծ ասեմ, որովհետև տեսեք, ընդհանրապես Հայաստանի ինքնիշխանություն, անվտանգություն հնարավոր չէ առանց հարևան երկրների հետ բնականոն հարաբերությունների։ Հակառակ պարագայում, հատկապես հայ-թուրքական երկխոսության դիալոգի բացակայության պայմաններում, մենք ունենալու ենք միակողմանի կախվածություն որոշակի կենտրոնից, ինչ այսօր ունենք, և որը բերելու է, բերում է ընդհանրապես պետականության գաղափարի դեգրադացիա։
Հայաստանի անվտանգության հիմնական երաշխիքը հարևան երկրների հետ կանխատեսելի, չեմ ասում բարեկամական, կանխատեսելի բնականոն հարաբերություններ ունենալն է։ 40 տարի ներողություն ընդհատելու համար չենք ունեցել, ինչպես ենք կարողացել այդ դեպքում ապրել։ Շատ վատ հետևանքների ունեցան։ Չհաշված 20 թվականն ու 16 թվականը։ Շատ վատ հետևանքներ, դե միան 30 տարվա մեջ շատ կարճ պատմություն է դա, մենք ունեցանք շատ ճակատագրական ծախողում պարտություն 2020 թվականի քարոզիա պատերազմի մասին եմ ասում։ Այսինքն եթե մենք 44 օրյա կներեք, եթե մենք ասենք Սերժ Սարգսյանի ֆուտբոլային դիվանագիտությունը ենթադրենք հաջողեր, պատերազմի ռիսկերը էապես չեզոքացված կլինեին եւ գուցե չունենայինք այդ մահաբեր պատերազմը։ Խորապես համոզված եմ ավելի շուտ։ Ինչ վերաբերվում է նախապայմաններին, ցավոք սրտի, այո, թուրքական տրադիցիոն նախապայմանների մի մասը բավարարված է Հայաստանի պարտության հետևանքով պատերազմում։ Գիտեք, քաղաքական երկխոսությունից պետք չէ վախենալ։ Կարող են իրենք ինչ-որ խնդիր առաջ քաշել, մենք ինչ-որ խնդիր առաջ քաշենք, սա քննարկման ամենայն դեպս քաղաքական երկխոսությունը դիսկուրսը շատ ավելի ընդունելի են, քան երկիրը մեկ կենտրոնից կախվածության մեջ թողելն ու անվտանգային ռիսկերը ավելացնելը։ Սա մեկ։ Ռիսկ տեսնում եք, որ կարող են նոր նախապայմանների հայտ գան։ Ես քիչ հավանական եմ համարում, որտեղ աշխարհակաղակական վիճակը փոխվել ոչ միայն մեր համար, այլ նաև Թուրքիայի համար։ Այսինքն հիմա Թուրքիան իսկապես հայ-թուրքական դիալոգի անհրաժեշտությունը զգում է տարբեր պատճառներով։ Նա մենք թե նա թե մենք բանսերից։ Մենք էլ նրանք էլ։ Մենք էլ նրանք էլ։ Թուրքիան էլ ազգում։ Եվ մյուս հարցը, ես կարճ ուզում եմ ես հարցնել, քանի որ պարոն Սողոմոնյանը շեշտեց, ես այն կարծիքին եմ, որ ցեղասպանության միջազգային ճանաչումը եւ մեր կուսակցությունն այդ կարծիքին երբեք էլ չպիտի լինի Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություն։ Այսինքն, որովհետեւ եթե դու դա դարձնում ես արտաքին քաղաքական առաջնահերթության, առաջնահերթություն ցեղասպանության փաստը սակարկության, արտաքին քաղաքական սակարկության թեմայից դարձին։ Ավելին, ես խորապես համոզված եմ, որ ցեղասպանության ճանաչումը պետք է դառնա հայ-թուրքական դիալոգի առարկա, հարց։ Եվ մենք պետք է վերջապես հասկանանք, որ Թուրքիան իր պատմության հետ առերեսվելու և ցեղասպանությունը ճանաչելու խնդիր ունի։ Առաջին հերթին դա Թուրքիային է պետք։ Մենք այս տեսակետից ես հասկանալով հանդերձ, թե դուք ինչի նկատի ունեք, բայց թույլ տվեք չհամաձայնել հետևյալին, որ եթե մենք ենք դարձնում կամ մենք եթե դարձնում ենք կամ չենք դարձնում ցեղասպանության ճանաչման հարցը միջազգայինորեն ընդունելի հարց է, ցեղասպանության ճանաչման եւ միջազգային դատապարտման քաղաքականությունը ինքը աշխարհակաղաքական գործիք է նաեւ, այսինքն կարող է մենք ընդհանրապես հրաժարվենք այդ որպես առաջնահերթություն ասում։ Որպես առաջնահերթություն թե՞ կարող ենք հրաժարվենք, այս պահի դրությամբ ակնհայտ է, չէ՞, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը եւ Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչյանի իշխանությունների մոտեցումներում այս հարցում ռեալ տարբերություններ կան, բայց մենք տեսնում ենք, որ Բրիտանիայի խորհրդարանի օրակարգում այս տարվա համար կա դրված այդ հարցը, այսինքն մենք այդ գործիքը օգտագործենք, գործիքը կներեք, էլի դա աշխարհակաղակական գործիք է ինքը, այսինքն մենք այդ հարցը առաջնահերթություն դարձնենք թե չդարձնենք, ում որ գործիք, որ պետությանը, որ գերտերությանը, որ պետք լինի օգտագործի։ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ հիշում եք, առաջնահերթություն չէր, բայց 95 թվականի պետդուման Ռուսաստանում ու ճանաչում։ Բայց մենք մանրադրամ չենք դառնում, ենթադրենք Բրիտանիա եւ Թուրքիայի հարաբերություններով կամ Ռուսաստանի եւ Թուրքիայի հարաբերություններով։ Մասածը դա է։ Եվ երկրորդը, պարոն Սուրենյանց, ես կցանկանամ շեշտադրել ցեղասպանության ճանաչումը, եկեք ճիշտ հասկանանք, էլի ոչ թե ինքնանպատակ, ոչ թե զուտ էմոցիոնալ տեսանկյունից, այլ ինքը անվտանգային լուրջ նշանակություն ունեցող հարց է մեզ համար։ Երբ որ Թուրքիան ասում է, որ այո, ես ցեղասպանություն եմ իրականացրել եւ դրա համար ներողություն եմ խնդրում, մենք էլ ավելի հանգիստ կարող ենք վերաբերվել եւ էլ ավելի վստահ կարող ենք։ Իրատեսական եք համարում, որ առաջիկա տարիներին, տասնամյակներին Թուրքիան կարող է դա անցնել։ Այս իշխանությունների պարագայում, որը նախկին իշխանությունների պարագայում ընդունում է։ Չէ, ոչ թե նախկին իշխանությունները, ես նկատի ունեմ այս իշխանությունների, որի ինքնության մեջ հակահայկականություն այսպես շատ խորը արմատներ ունի, որը որ նաև ադրբեջանական քարոշչության տակ է Թուրքիայի հասարակությունը, վերջերս հարցումները ցույց են տվել, որ 62% հարցվածների Թուրքիայի բնակության
Հայաստանը ճշնամի է համարում, հա, այսպիսի իրավիճակում հնարավոր չէ, բայց եթե գա ինչ-որ մի էլիտա Թուրքիայում, որը որ հստակ միտումներ կցուցադրի, որ ինքը պատրաստ է այդ հարցով զիջումների գնալ, ինքը պատրաստ է իր հասարակության մեջ ինչ որ մոտեցումներ վերախմբագրել, ինչպես Գերմանիան ժամանակին արեց շատ ցավոտ ձևերով, հա, մենք այդ ժամանակ, այսինքն ցեղասպանության ճանաչումը մեզ համար ինքնանպատակ ինչ որ թեմա չի, Թուրքիայի գլխին մտրակ ճոճելու հարցը մեր անվտանգության իրական երաշխիքներից։ Այ հիմա մենք զբաղված ենք նրանով, որ հենց կակ Ռոբերտ Քոչյանի սերսը, հատկապես Ռոբերտ Քոչյանի իշխանության տարիներին, դա որպես փորձել ենք ուրիշի միջոց տղա բերել Թուրքիայի վրա կոպիտ ասած, որից հայկական օրակարգը ընդհանրապես չի շահել։ Ես խորապես համոզված եմ, որ հայ-թուրքական դիալոգը ավելի նպաստավոր պայմաններ է ստեղծելու, որ Թուրքիան, այո, ժամանակի ընթացքում իլյուզիաներ չունեն, որ դա շուտ է տեղի ունենալու, առերեսվի պատմության ամենաամոթալի էջի հետ։ Ինչ վերաբերվում է Պարոն Սերենց, մենք կարող ենք անցյալի հարցերը, եթե կարելի է այսպիսի ձևակերպում տալ, չզուգորդել ներկայում տեղի ունեցողի հետ։ Ինչու եմ դա ասում, քննարկվի, բանակցությունները ընթանան, կարգավորման գործընթացը շարունակվի, բայց միևնույն ժամանակ հստակեցվի երկու կողմից էլ, որ մենք այս պահին, սա չլուծված հարց է, մենք ուզում ենք ճանաչվի, դուք չեք ուզում դնել մի կողմ ու քննարկել հարցը այլ կոնտեքստում։ Դիվանագիտության մեջ պատմության կնիքը միշտ չէ, որ լավ խորհրդականի դեր է կատարում։ Այսինքն մենք չպետք է դառնանք պետություն, որը պատմական արդարության վերականգնման գործիք է։ Մենք պետք է դառնանք պետություն, որը ձևակերպում է զարգացման օրակարգեր։ Մենք կարող ենք, բայց մեզ թույլ տալ կամ արտաքին աշխարհի համար դա չընկալվի, որ մենք հրաժարվում ենք այդ հարցի ներկայացումից։ Մենք չենք հրաժարվում ցեղասպանությունից։ Մենք ասում ենք, դա Թուրքիայի քաղաքակրթական հասունությունը ցույց տվող թեստ է։ Առաջինը Թուրքիային է պետք առերեսվել իր պատմության հետ։ Մենք բոլորս ճանաչել ենք ցեղասպանությունը, գիտենք դրա մասին, որևէ մեկը չի ուրանում։ Ես ասում եմ, չգնանք մանրադրամի վերածվելու ճանապարով։ Իմիջիայլոս ես նոր դիրքորոշում չեմ ասում։ Հայաստանի հետ անկախական առաջին իշխանությունը, եթե այս իշխանությունը պարտության ապտակից հետո է փորձում այս քաղաքականությունը վարել, Հայաստանի առաջին իշխանությունը, որն ի դեպ Ղարաբաղի Արցախյան առաջի պատերազմում հաղթանակ է արձանագրել, արտաքին քաղաքականության մեջ առաջնորդվում էր այս պրագմատիկ թեզերով փորձում էր դիվանագիտությունը չծանրաբեռնել պատմական վեճերով եւ այլն։ Այս տեսանկյունից պարոն Սրունյանցի վերջին արտահայտությանը ես համաձայն եմ, որովհետև ի տարբերություն այս իշխանությունների առաջին նախագահի ժամանակվա իշխանությունը, իր արտաքին քաղաքականության մեջ այս հարցում պրագմատիզմ որոշակի կար, պրագմատիզմ, բայց այս իշխանություններին ոչ թե պրագմատիզմ է, այլ սա ուտիլիտարիզմ է կոչվում, օգտապաշտություն։ Այսինքն այս պահին ինչ օգուտ մենք կարող ենք ստանալ շատ կարճաժամկետ, որ մի հատ ժողովրդին ասենք, տեսեք, հեսա ապրանք է ժանանալու, տեսեք, հեսա անվտանգություն ենք բերելու, էլի եմ ասում, չէ, երաշխավորել։ Դուք շատ մի լավ բան ասացիք, հարգելի Աննա, որ չենք կարող արդյոք քննարկել դիալոգ կայացնելու, հարաբերություններ կարգավորելու հարցը բազմաթիվ այլ հարցեր մի կողմ դնելով։ Այո, կարող ենք, եւ իմ ասածն էլ հենց այդ է։ Այդու Արցախի հարցը Այո, շատ լավ եք դուք ասում, շատ լավ եք ասում։ Հիմա տեսեք, նախ մենք մեր հանրությունը հստակ մեսիջներ չունի ի վերջո օրակարգի մասին։ Ես չեմ ասում, որ պետք է բանակցային օրակարգը այսպես գախնազերծեն կամ բացպահեն, քավլիցի, դա այդպես պետք չի, դիվանագիտական նորմալ ընդհացակարգ է, արարողակարգ է։ Բայց իմ համոզմամբ, իմ դիտարկումներով, բազմաթիվ նշաններից ելնելով, ես հասկանում եմ, որ այստեղ չեն սահմանափակվում միայն դիվանագիտական հարաբերություններ բացելով, այսինքն երկկողմ հարաբերությունները կարգավորելով, այստեղ շատ ավելի խորքային գործընթաց է, ու հենց հիմա հաշտեցման օրակարգն է նաև քննարկվում, այսինքն փաթեթով է բազմաթիվ հարցեր են բանանում լուծում, ու մանավանդ երկու կարևոր հանգամանք եմ ես այստեղ ուզում դիտարկեմ. թուրքական կողմի շատ լավ վերին աստիճանի լավ պատրաստվածությունը, պատրաստ մոտենալը այս հարցին, և դրա նշաններից մեկը Սերդար Քլեչի 33 տարվա փորձ ունեցող դիվանագետի, ասենք, Հարվարդյան շկոլայի բանակցող, որպես հանդես գալը հայկական կողմից
ես ոչ միայն պրոֆեսիոնալիզմը չեմ տեսնում, այլ նաև չեմ տեսնում, որ ակադեմիական, մասնագիտական շրջանակների հետ կոնսուլտացիաներ իրականացնեն։ Վերջերս արտգործնախարարությունում մի հատ այդպիսի հանդիպում էր եղել, մասնակիցներին հարցնում ենք. «Ի վերջո, մեր արտգործնախարարի կարմիր գծերը ձեզ հայտնի է, թե հայտնի չէ, մինչև ուր ենք մենք, ինչն ենք այս գործընթացում, որ չենք»։ Այսինքն, հիմա այսպիսի ինչ ասացին։ Ասին, որ ոչ մի ձևով չեն կարողացել հասկանալ։ Իրենք ուղղակի ասել են, որ կարմիր գծերը թույլ չենք տա անցնել։ Բայց թե ինչ կարմիր գծեր են, այդ մասին ես մարդիկ էլ տեղյակ չեն եղել։ Այստեղ երկու կարևոր հանգամանք պարոն Սովոյանի։ Մենք իսկապես չգիտենք մեր կարմիր գծերը։ Դուք ելեք այնպես մտածում։ Գործող իշխանության դիլետանտիզմը բազմաթիվ հարցերում չի ֆիքսել կարմիր գծեր, այս հարցը դժվար թե բացառություն լինի։ Ես պարոն Սողոմայանի միտք այլ առումով փորձեմ զարգացնել։ Տեսեք, երկու շատ կարևոր խնդիր կա։ Գլոբալ առումով, օրինակ, ես Հայաստանի գործող իշխանությանը մեղադրում եմ ոչ թե պատերազմում պարտության համար, այլ այն բանի համար, գլոբալ հարթության վրա, որ ունենալով նման բարձր վարկանիշ, միշտ պատերազմական փուլում չի գնացել Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորմանը։ Նույն անկեղծ ասեր դրա մասին, այո, կամ անկեղծ ասեր, ինչ որ հիմա ասում են ժամանակ, այո, հիմա տեսեք, նու իմ երկու մտավախություն ես ունեմ այս հարթության վրա, այստեղ փող լրացնում եմ պարոն Սողոմայանին ամբողջությամբ։ Մեկը դիլետանտ մոտեցումն է, որ ինձ միշտ վախեցնում է, որովհետև իսկապես նույնիսկ բարեկամ երկրների հետ բանակցություններում պարտավոր ես կարմիր գծեր ունենալ, որովհետև ցանկացած երկիր ունի իր օրակարգը, որը 100%-ով չի կարող համընկնել քո օրակարգի հետ։ Եվ երկրորդը, իշխանով է սա գործող իշխանության կողմից հայ-թուրքական հարաբերությունների հաստատման անհրաժեշտությունը կամ իմպերատիվը, գիտակցված քաղաքականություն, թե իսկապես պայի ազդեցության տակ, քանի որ այսպես է պետք, այսօր գնում են այդ պրոցեսին, հետո ինչ-որ կոնյուկտուրա կփոխվի քաղաքական և իրենք կհրաժարվեն այս դիալոգից։ Սա ինչ չեմ ասում, որովհետև եթե հանկարծ դիալոգից հայկական կողմի ինչ-որ պատճառով հրաժարվեց, սա շատ մեծ ռիսկեր է ծնելու Հայաստանի ու մեր ժողովրդի համար։ Պարզ է, պարոն Նայք, ասացեք խնդրեմ, Թուրքիայի համար հիմա Արցախի հարցը շարունակում է մնալ նախապայման, Թուրքիայի համար Արցախի հարցը շարունակում է մնալ նախապայման Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման համատեքստում։ Պաշտոնապես չեն ասում այդ մասին, բայց մի հատ այսպիսի արտահայտություն են արել, որ մենք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը անմիջաբար համաձայնեցնում ենք Բաքվի հետ։ Բաքվի հետ ինչը պետք է համաձայնեցնեն, եթե ոչ Արցախի հարցը։ Բայց կարծում եք, որ Բաքուն եւ Անկարան միևնույն օրակարգը ունեն այս հարցում։ Իհարկե, 100%-ով ոչ, բնականաբար։ Տեսեք, լրիվ անկեղծ լինեմ էլ ես այս հարցում։ Եթե խոսում ենք Լեռնային Ղարաբաղի խնդրի մասին, չմոռանանք նաև, որ հայ-թուրքական դիալոգը զուգահեռվեց մի շատ կարևոր պրոցեսի հետ, որը կոչվում է 3+3։ 3+2-ս արդեն։ Նու 2 սկզնապես, բայց 3+3 էր, չէ՞ դա, որը կարծում եմ Վրաստանը շուտով կմիանա, էլի կվերականգնվի 3+3, բայց ինչ էի ուզում ասել, ռեգիոնում չեն կարող նման գլոբալ գործընթացները փոխկապակցված չլինեն, անկախ նրանից բանակցություն օրակարգում նախապայմանների մասին կխոսեն, չեն խոսի, սրանք չեն կարող փոխկապակցված չլինել, որտեվ խոսքը գնում է իվերջո հայ-թուրքական դիալոգներ, Լեռնային Ղարաբաղի խնդրի հանգուցալուծումներ, այդ 3+2 կամ 3+3-նել ինչի մասին են, ռեգիոնալ անվտանգության նոր համակարգի ձևավորման մասին է։ Այս հարցերը չեն կարող։ Թույլ տվեք հարցը ուղիղ ձևակերպեմ, որպեսզի հեռուստադիտողի համար եւս հասկանալի լինի։ Ինչ որ փուլում այս բանակցությունների ընթացքում մեր առաջ ուղիղ նախապայման կդրվի, որ պիտի Արցախի հարցի հետ կապված լուծումներ լինեն, մենք պիտի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչենք եւ այլն եւ այլն։ Այս հարցերը մեր առջև կդրվեն, թե ոչ։ Ցավոք սրտի այդ հարցը լուծվել է։ Արցախի հարցը։ Այո։ Մենք ընդունում ենք հարցը լուծվել է։ Ձեր ասած տեսանկյունից այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության մասին խոսելը ուտոպիայի ոլորտից է։ Ուղիղ այդպիսի պահանջ չի էլ դրվելու, որտեղ միջազգային կոնսենսուս գոյություն ունի այդ հարցում։ Ցավոք սրտի աշխարհում չկա որևէ երկիր, թե ԱՄՆ-ի երկրները, թե այլ երկրներ, որևէ երկիր չկա Հայաստանում, այ աշխարհում, որը պատրաստ լինի անգամ քննարկել Լեռնային Ղարաբաղի ճանաչման հնարավորությունը։ Կդրվի թե չի դրվի։ Միանշանակ դրվելու է, միանշանակ դրվելու է, քանի որ եթե ուշադիր ենք հետևել առաջին հանդիպումից հետո, Ռուբինյան քլճ առաջին հանդիպումից հետո,
Եվ Հայաստանի, եւ Թուրքիայի արտգործնախարարությունների հաղորդագրությունների մեջ մի հատ արտահայտություն կար. Հարաբերությունների լիարժեք կարգավորում։ Սա էլի է ուզում ասել, սա նշանակում է, որ իրենք քննարկում են բոլոր տիպի հարցերը։ Ռեգիոնը։ Բոլոր տիպի հարցերը, եւ երկում, ասենք, հարաբերություններում մինչ այժմ գոյություն ունեցած խնդիրներ, իսկ այդ խնդիրներն են Արցախի հարցը, ցեղասպանության արտաքին քաղաքական առաջնահերթություն դարձնելու հարցը, Կարսի պայմանագրի հարցը եւ Զանգեզուրի միջանցքի հարցը։ Եվ դի ժամանակ հստակեցնում են, կարգավորում են առանց նախապայմանների։ Թուրքերը այս երկուսը բացառում են Երբարոն Սոլոմոնյան։ Ոչ, հարգելի Աննա։ Թուրքերը ասում են, բանակցում են, գնում են բանակցությունների առանց նախապայմանների, այսինքն միասնական տեքստում ասում են, գնում են կարգավորման առանց նախապայմանների, համատեղ միասնական տեքստերում, որ տարածված է։ Հիմա ինչպես որ նշեց պարոն Սուրենյանցը, 3 գումարած 3-ը ֆորմատ է, որը ինքնին ենթադրում է, որ այլևս ԱՄՆ եւ Ֆրանսիա այստեղ չկա, նշանակում է, որ լղեի հարց էլ չկա, այն ինչ որ ասում է Ադրբեջանը, որ չկա, ու մենք էլ պետք է կարծես թե համակերպենք։ Այդ կոպիտ չի ասի, բայց ուրեմն տեսեք, պարոն Սողոմոնյանը դարձյալ զարգացրեց իմ իմ այս փորձեմ իմ մեկնությունը տալ, որը մի քիչ տարբեր է։ Հայկական քաղաքական միտքը կարող է կրկնել հերթական անգամ սխալը, բերել օրակարգ մի հարց այսօր, որը ի սկզբանե ձախողված է, դա Լեռնային Ղարաբաղի անկախության խնդիրն է։ Այսօր առաջնայինը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համատաղկության ապահովումն է, վերջին օրերին ի դեպ դա էլ է վտանգված, էլի էքզիստենցիալ վտանգի բազմաթիվ դրսևորումներ կան, գազը, այդ գյուղերի հայաթափման վտանգը եւ այլն եւ այլն, այո։ Հիմա տեսեք, ուղակի հարց, ձեր հարցին անդրադառնամ, հարգարժան Աննա, ուղակի հարց, որ ասեն, այ Ղարաբաղի կարգավիճակի հարցը պիտի կանխորոշի, բան չի լինելու, որովհետև թուրքական դիվանագիտությունը շատ լավ հասկանում է, որ Լեռնային Ղարաբաղի Հայաստանին միացման կամ անկախության ճանաչման հեռանկար նստայության թաղված է։ Իրանք շատ լավ հասկանում են դա։ Հայաստանում քաղաքական ուժերի գերակշիռ մասն են հասկանում, ուղղակի իմ տարբերությունից չեմ բարձրացնում։ Ես բարձրացնում եմ այդ հարցը օրակարգում։ Պրակտիկ քաղաքական օրակարգում գոյություն չունի։ Հիմա պետք է գտնել բանաձևեր հայ-ռուսական հարաբերությունների դաշտում, ռեգիոնալ այլ ֆորմատներով, որպեսզի մենք կարողանանք միջազգային կայուն երաշխիքներ ստեղծել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության ապահովման համար, հատկապես հաշվի առնելով ռուսական գործոնը։ Վերջին հարցը եւ շատ կարճ, խնդրեմ դրան անդրադարձեք, տեսեք, մենք տեսնում ենք, որ աշխարհում ազդեցությունների վերաձևակերպում է տեղի ունենում, նույն մեր տարածաշրջանում մենք տեսնում ենք ազդեցության փոփոխություններ։ Ասացեք, խնդրեմ, հնարավոր է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը ձեռնտու է երրորդ կողմին, հատուկ չեմ նշում երրորդ կողմը, որովհետեւ դուք գուցե երրորդ կողմին այլ երկրի, այլ երկրների տեսնեք, ես այլ։ Սա երրորդ կողմին արդյոք պետք է թե ոչ, կամ հենց մենք տեսանք պարոն Սուրենյանցն ասում է, որ հիմա եւ Թուրքերին է ավելի ձեռնտու եւ մեզ է ավելի ձեռնտու, որպեսի հարաբերությունների կարգավորը մի գուցե դա տեղի էլ ունենա, բայց արդյոք դրանից շահելու է երրորդ կողմը, եւ մենք այս մեծ աշխարհակաղակական խաղի ուղակի մեկ դետալն ենք եւ փորձում ենք մեզ այդ կերպ օգտագործել։ Ես ձեր հարցին փորձեմ ուղիղ պատասխանել։ Հարավային Կովկասի աշխարհակաղակական ճարտարապետության մեջ երկու սյուն կա, երկու գլխավոր խաղացողներ կան, որ ունեն այս տարածաշրջանում կենսական շահեր եւ այդպես ձևակերպել են եւ հետամուտ են լինում։ Մեկը Ռուսաստանն է, մյուսը Թուրքիան է։ Մեկի օգուտը, մյուսի վնասն է։ Սրանք Հարավային Կովկասում այս երկու ուժային կենտրոնները իրար հակոտնյա շահեր ունեն։ Եվ հիմա որ ասում եք կարգավորել, նայած կարգավորելու տակ ինչ ենք հասկանում։ Կարելի է կարգավորել պարզապես ունենալ դիվանագիտական հարաբերություններ, էվոլյուցիոն կերպով ինչ որ հարցեր լուծել, էվոլյուցիոն կերպով եմ ես ասում։ Եվ կարելի է կարգավորել ու միանգամից, այսպես ասած, վեկտորը փոխել։ Եթե ձեր ասած տարբերակն է գալու, որ ես կարծես թե ոնց հասկանում եմ, էլի իմ հասկանալով այս իշխանությունները կարծես թե ուզում են տանել դեպի դա, եթե վեկտորի փոփոխության տարբերակ է գալու, դեպի Թուրքիա։ Ես միանգամից պատասխանեմ, որ վեկտորի փոփոխության խնդիր այդտեղ չեմ դնում, ուղղակի
ամտանգային Պարոն Սողոմոնյան ուզում էր տողատակով հասկացնել, որ գործող իշխանությունն ավելի թուրքասեր է ու փորձում է ռուսներից Ես ճիշտ ասած գործող իշխանությունը իշխանասեր է, ոչ մի բանասեր էլ չէ, ոչ Առաջին հերթին համաձայնեմ, առաջին հերթին իրավական կարևոր է Ես այդ կանխավարկածով չեմ առաջնորդվում, առաջին հերթին Հայաստանին ու Թուրքիային է պետք, բայց հայ-թուրքական հարաբերությունների Այո, աշխանական պետք է զարգանա, օրինակ սկզբում քաղաքական երկխոսությունը պետք է լինի, որ սահմանների բազմման մասին խոսի, որովհետև այդտեղ բազմաթիվ ռիսկեր կան, ու վեկտրի փոփոխության խնդիր բնականաբար այս համատեքստում չեմ տեսնում, այսինքն մենք երբևէ հայ-թուրքական դիալոգը չպետք է հակադրենք հայ-ռուսական ռազմավարական գործընկերությանը եւ ընդհանրապես մենք պետք է սովորենք մեր արտաքին քաղաքականության հնարավորությունները ավելացնելու ուղղությամբ աշխատել ոչ թե բարիկադների օբյեկտ դառնալ կամ թիրախ կարելի է ամփոփել էլի պարզապես այս առումով այո շատ կարճ ինչ պետք է անեն որն է ճիշտ ռազմավարությունը կամ մարտավարությունը այս հարցում որ հայկական կողմը կենտրոնանա զուտ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու միայն այսինքն օրակարգում դա լինի ուրիշ շերտեր, ուրիշ հարցեր, ուրիշ թեմաներ սրան չկպնեն, որպեսզի մենք լրացուցիչ պարտավորություններ չստանձնենք թղթով, որի տակից հետո դժվար լինի։ Եվ այսօր գործընթացը շտուժի։ Շնորհակալ եմ, պարոն Էկ, զրույցին մասնակցելու համար, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք։